շատ հիմնավորումներում, ինչքանով որ ես հասկացա, դրանք ինչ-որտեղ նաև նույնական են այն հիմնավորումների հետ, որ ներկայացնում էր Վահե Գրիգորյանը իր նամակում։ Եթե դուք համարում եք, որ այդպես ուժեղ իրավական հիմք ունի ձեր փաստաթուղթը, այդ դեպքում ըստ ձեզ ինչու դա չօգտագործեց, նկատում եմ Վահե Գրիգորյանի նամակին ընթացքալով, դա չօգտագործեց իշխող ուժը և դրանով չդիմեց դատախազություն, եթե դա ավելի կարճ ու հանգուցալուցմանը հասնելու ավելի այսպես հնարավոր էր։ Իմ դիմումի որոշ տարեր կան Վահե Գրիգորյանի նամակից, բայց ես ցույց եմ տվել իմ դիմումում ամբողջական այն հանցավոր արարքի շղթան, որը սկիզբ է դրվել Հանրապետական Կուսակցության կողմից, և այդ հանցագործությունը պլանավորվել է, այդ իշխանազավթումը պլանավորվել է Հանրապետական Կուսակցության կողմից, մասնակից է դարձվել երկրի երկրորդ անձը, ազգային ժողովի նախագահը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, և այս շղթան եմ ես բացահայտել, որը ընդամենը վերջերս է ինձ հայտնի դարձել, և ես պիտի ասեմ, որ այս հարցով աշխատել եմ իրավաբանների հայկական ասոցիացիայի հետ, և պատրաստել ենք այս դիմումը, և դիմումում ամբողջությամբ ներկայացրել եմ այն, ինչի մասին դուք արդեն տեղյակ եք։ Ինչ վերաբերում է Վահե Գրիգորյանի նամակին, որ նա ուղղել էր ազգային ժողովի նախագահին, ես մինչ օրս չեմ լսել, որ ազգային ժողովը, իդեմս գոնե ազգային ժողովի նախագահի, հրապարակայնորեն իր վերաբերմունքը արտահայտի այդ նամակի բովանդակության հետ։ Հակառակը տեսել եմ, որ երեկվա դիմումում ըստ էության դատավոր անդամ վեճը լուծվել է հոգուտ Հրայր Թովմասյանի և այն անդամների, որոնք որ պնդում էին, որ տարբերություն չկա դատարան և դատավոր և անդամի, այդ անդամ եզրույթի միջև, և կարծում եմ, որ սա բավական թույլ, բավական անհամարձակ դիմում է, քայլ է, որը ավելի խորացնելու է ճգնաժամը, և այս դիմումի մերժմամբ մենք բոլորովին ավելի այսպես մոտենալու ենք ճգնաժամը, ավելի ճգնաժամի սրացման փուլին, քան հաղթահարման։ Բայց դուք ասում եք, որ ազգային ժողովը պետք է ավելի ակտիվ լինի այս հարցում, ավելի նախաձեռնող լինի, ի՞նչ եք ակնկալում, ի՞նչ պետք է անի ազգային։ Ասում եմ, ի՞նչ պետք է անենք։ Ես հիմա բերելու եմ լյուստրացիայի վերաբերյալ իմ նախաձեռնությունը։ Առնվազն 2003 թվականից համապետական բոլոր ընտրությունների և հանրաքվեների այս վեճերի ժամանակ սահմանադրական դատարանի կայացրած որոշումների բուն այսպես խորքային պատճառները պետք է վերհանենք, փաստական տվյալներ պիտի դնենք, թե սահմանադրական դատարանի անդամներից յուրաքանչյուրը ինչպես է քվեարկել և ինչու է քվեարկել և ինչպես է վարձատրվել, ում որդին ինչպես է պաշտոնի նշանակվել, և ըստ այդմ կարծում եմ, որ բավարար հիմքեր կունենանք, որպեսզի իրավաքաղաքական գնահատական տանք սահմանադրական դատարանի այս կազմին և սահմանադիր մարմիններին անմիջապես հորդորենք թեկնածուներ առաջադրել և նշանակել սահմանադրական դատարանի նոր կազմ։ Ամբողջությամ կազմի փոփոխություն է։ Այո, ամբողջական կազմ։ Հիշեցիք, որ իմ քայլը հնարավորն է, բայց փաստորեն ազգային ժողովը այս փաստաթուղթն ուղարկել սահմանադրական դատարանին։ Ես նոր թուղթ եմ բերում, նոր նախագիծ եմ բերում, և հույս ունեմ, որ իմ քայլը առնվազն ես դիմելու եմ բոլոր խմբակցությունների ղեկավարներին, ակնկալելու եմ բոլորի աջակցությունը, և երկու նախագծերն էլ բերելու եմ խորհրդարան, և աջակցություն եմ ակնկալելու, ներկայացնելու եմ, որպեսզի կարողանանք այս ճգնաժամից ուրեմն արագորեն դուրս գանք։